Մենք այս պահին Երևանի քննչական կոմիտեում ենք, որտեղ տեղափոխվել են Արագածոտնի թեմի 6 հոգևորականի և 3 աշխատակցի։ Տեղեկացնեմ, որ թեմի առաջնորդ Մկրտիչ Սրբազանի գտնվելու վայրը դեռևս անհայտ է, մեզ այս մասին փաստաբաններն են տեղեկացրել։ Մեր հետևորդներին նաև տեղեկացնեմ, որ վաղ առավոտից Արագածոտնի թեմի առաջնորդարանում խուզարկություններ են անցկացվում, նաև հոգևորականների տներում են խուզարկություններ անցկացվում, բայց փաստաբանների հետ զրույցներում պարզ դարձավ, որ դեռևս տեղյակ չեն, թե ինչու են խուզարկություններն անցկացվում և ինչու են հոգևորականներին տեղափոխել քննչական կոմիտե, ձերբակալել, բայց նաև փաստաբաններից Արա Զոհրաբյանը նշել է, որ այս ամենը տեղի է ունենում Տեր Արամ քահանայի ցուցմունքի հիման վրա, բայց լրատվամիջոցների հետ զրույցում Տեր Արամը հերքել է և նշել է, որ լրատվամիջոցներից է տեղեկանում ձերբակալությունների և իր հոգևոր եղբայրների քննչական կոմիտե տեղափոխելու մասին լուրը։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ մենք շարունակում ենք ուղիղ հեռարձակմամբ աշխատանքը Երևանի քննչական կոմիտեից։